Բարև ձեզ։ Մենք ուղիղ եթերում ենք։ Դուք ինչ եք մտածում վարչապետի այս կոչի հետ կապված եւ ինչու եք այստեղ։ Ինչու ենք այստեղ։ Վարչապետը ինչ որոշում է, դա էլ կանենք։ Հա, բայց դուք ինչ եք մտածում այս քայլի հետ կապված, ինչու եք դատարանների դեմ։ Արդարություն լրի։ Ստայություն չունեք։ Պարտասխանին դրել են ազատ են Արցախը։ Մեր վարչապետին ասում են անձագործ, դա ճիշտ է։ Ճիշտ է դա։ Ո՞վ է վարչապետին հանցագործ։ Դե ասում եմ որ հանցագործ։ Հիմա դուք այստեղ եք ինչի համար։ Ինչի համար արդարությունը վերականգնելու։ Ինչպես։ Ինչպես ժողովուրդը կամենա։ Դուք ինչ կասեք, ինչի համար։ Մենք արդարություն ենք պահանջում։ Ինչ արդարություն, ի՞նչն է ձեր նպատակը։ Հայրենի դատապարտը։ Դուք ինչ եք մտածում այս վարչապետի կոչի հետ կապված, ինչու եք այստեղ դուք անձը։ Ես վարչապետի կոչով չեմ այստեղ, վարչապետն ունի իրեն կարծիքը, ես իմ կարծիքը։ Դուք ինչ եք մտածում։ Ես մտածում եմ, որ դատարանները խեղաթյուրված են ընդամենը։ Դա երբևէ դատարանը, դատական իշխանությունը, կառավարությունը, օրենսդիր մարմինը դա ժողովրդինն է։ Ժողովուրդը իրենք են եկել, դա որևէ մեկի կոչով չի։ Դա արդարություն պահանջելու հարցն է։ Հիմա ի՞նչ եք ակնկալում, որ ի՞նչ լինի։ Որ ընդամենը այն հին դատական մեխանիզմը վերանա, գա նոր մեխանիզմ, գա նոր արդարությունը պաշտպանող իրավական պետությունը ստեղծող մեխանիզմ։ Դա ենք ուզում ընդամենը մենք։ Իսկ թե ով ինչ կոչով է, դա ամեն մեկը ունի իրեն կարծիքը։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Մենք ուղիղ եթերում ենք։ Կասեք, ինչ եք մտածում Փաշինյանի այս կոչի հետ կապված, ինչպես եք պատկերացնում այս ստեղծված իրավիճակի լուծումը։ Շատ լավ ենք մտածում, կներեք ձենս կտրվել է, էլի։ Լուծումը, այս է, ժողովուրդը իր կամքն է ցանկանում արտահայտել եւ պահանջում է, որ լինի օրինավոր, ճիշտ, բարի, բարյացակամ երկիր։ Եթե մենք հիմա եթերում ենք, նաև կարող եմ կոչ անել մեր Սփյուռքի հայերին, մեր հարազատներին ամբողջ աշխարհով, դուք էլ եք հայ, ոտի կանգնեք, պայքարեք ձեր համար, Անդրանիկին եմ ասում, ի պաշտպանություն Հայաստանին, վեկացեք հայր ջան, վաղտն է։ Ինչի ժամանակն է։ Ժամանակն է օրենքով պետություն ստեղծելու, ժողովուրդ ջան։ Մենք պետք է օրինավոր լինենք, 50 տարեկան ենք հեսա դառնում, ջահել տարիքից մենք պայքարում ենք, որ այս ազգը լինի ազատ ու հպարտ։ Մեր երեխեքն էլ պետք է դուրս գան փողոցները, չէ, թողնի օրինավոր պետություն, լինի օրենքով, մենք էլ խնդիր չենք ունենա, կլինի ճիշտ ամեն ինչը, կդիմենք, պետք է ոստիկանին, կմոտենանք, ասենք պարոն ոստիկան։ Դուք չեք վստահում դատական համակարգին։ Ո՞նց կարանք վստահենք։ Առնչվել եք երբևէ ինչ-որ խնդիրներով եւ այլ։ Եղել է։ Ոչ թե նրա համար, որ ինչ-որ պրոբլեմներ, հա, ոչ, ես բժիշկ եմ մասնագիտությամբ, չմտածեք ինչ-որ հանցավոր դեմք եմ։ Բայց վստահություն չուն։ Ոչ մի դեպքում։ Ոչ մի դեպքում, սա օրենքով չի, այն ինչ որ կատարվում է, պետք է համակարգը փոխվի, մարդիկ պետք է ազատ լինեն, չվախենան, դատարանից չվախենան, ոստիկանից չվախենան, սիրեն, հասկանան ինչ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտ